ազգային պարտ Ֆրանսիայի հրապարակում։ Դիմադրության շարժումն այսօր անհնազանդության ակցիաներ չի անում։ Ռոդենի արձանի հարևանությամբ տեղադրված հայկական տարբեր բնակավայրերի անուններով վրանների ժամանակավոր բնակիչների պահանջը նույնն է. Իշխանությունը պետք է օր առաջ հեռանա։ Ստեղ ենք, որ հեռացնենք հեսապազգային իշխանությանը, մեր պայքարը դրա համար է։ Ում այս ապրելի 30-ից ես ստեղ եմ, կմնանք այնքան, որքան պետք է լինի ու կհեռացնենք սրանց, հետո նոր հանգիստ խղճով կվերադառնանք։ Դա մեզ համար ամենած ծանր խրամատն է։ Իմ հարցն է, որ մեր հայրենիքը, մեր հողը, մեր ոտերի տակից չի գնա։ Արցախի 3 պատերազմների մասնակից մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր Արթուր Ավաքյանը պայքարի հենց սկզբից է միացել դիմադրություն շարժմանը։ 2 շաբաթ է ընկերների հետ վրանում է բնակվում, բոլոր դժվարությունները հաղթահարելի են։ 3 սենականուց տուն ենք սարկել, գնելու տեղն աստեղ, դիմավորոլու մատան տեղն մեր փոքր խոհանոցնա, որ ստեղ մաքուր ամեն ինչը տեղը տեղը մենք ապրելու ենք ու միջևեր ճլտաբիրց ենք գնելու մեր արդին աստեղ։ 17-ամյա մնացական Ավաքյանը հրապարակի ամենակրտսեր բնակիչն է, աշակերտական սեղանից տեղափոխվել է վրան։ 14 օրվա ընթացքում բերման են ենթարկել 11 անգամ, անգամ օրը եղել 2 անգամ են բերման ենթարկել։ Մտահոգում է իմ երկիրը, իմ երկրի հարցը, իմ Արցախի հարցը, որպեսզի իմ երեխան չարցնի Երևանը որտեղ է եղել, չարցնի Արցախը ինչ է եղել, ինքը իր աչքերով տեսնի այդ ամեն ինչը։ 2 շաբթից շարժումը կփոխի պայքարի մարտավարությունը, ամբողջ քաղաքը ոտքի կկանգնի, երթևեկությունը կաթվածահար կլինի։ Շարժումը վերջին 30 տարվա Հայաստանի անկախ պատմության մեջ բացառիկ է իր ծավալներով, իր չափերով, իր ժողովրդականությամբ։ Ինքը ըստ էության արցախյան ղարաբաղյան 2-րդ շարժումն է։ Երբ որ ես զուգահեռներ եմ անցկացնում 88 թվականի արցախյան շարժման հետ, արցախյան շարժման ժամանակ որևէ մեկը չէր հավաքվել, չէ՞, Վազգեն Մանուկյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի կամ Իգոր Մուրադյանի շուրջ։ Բոլորը համախմբվել էին Արցախի գաղափարի շուրջ։ Մենք այսօր այդ իրավիճակում ենք։ Իշխանությունը հեռացնելուց հետո ընդդիմությունը ոչ թե պատերազմ է հայտարարելու Ադրբեջանին կամ Թուրքիային, այլ գնալու է բանակցելու ճանապարով։ Բանակցելու ենք եւ Ադրբեջանի հետ, բանակցելու ենք նաեւ Թուրքիայի հետ, բայց այդ բանակցություններին մենք գնալու ենք մեր օրակարգով։ Մենք գնալու ենք մեր ժողովրդի եւ մեր պետության շահերը պաշտպանելու, այլ ոչ թե գնալու ենք գլուխներս կախ, տեսնենք ինչ են ասում իրենք։ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց նաև, որ շարժման ուժերի միջև պարակտում չկա, տարածված խոսակցությունները իրականությանը չեն համապատասխանում։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։